Իրավորանգ զրպարտությունը հանդիսանում են այն թեմաները, որոնք անընդհատ և ԶԼՄ-ների ուշադրության կենտրոնում են հանդիսանում և առհասարակ քաղաքացիներն են հետաքրքրվում այս հարցերին։ Մենք շատ հաճույք կներկայացնենք 2011 թվականի ընթացքում դրությունը։ 2011 թվականին բավականին մեծ քանակությամբ հայցեր տեղի ունեցան, այսինքն քաղաքացիներ օգտվեցին ընդհանուր իրավասության դատարաններ, և դա հիմք հանդիսացավ նաև Մարդու իրավունքների պաշտպանի կոմիտեի սահմանադրական դատարան համապատասխան դիմում ներկայացնելու և սահմանադրականության հարցը լուծելու։ Դատարանը տվեց իր դիրքորոշումը, բայց այդ դիրքորոշումը ինքը տրամաբանական էր եւ պարզ էր, այսինքն որևից է նորություն այդ պատասխանը մեզ չասեց։ Համենայն դեպս 2011 թվականի դրությամբ, օրինակ, մենք ունենք թերթեր, որոնք բավականին շատ հայցեր են ունեցել։ Օրինակ, առավոտ թերթի պարագայում եղել է 1 քաղաքացիական հայց, որը ընդ որում ավարտվել է, 2011-ին ժամանակի հետ կապված 1 հայց, 168 ժամ 4 հայց, և ամենաշատը հրապարակորաթերթի հետ կապված 6 քաղաքացիական հայց է տեղի ունեցել։ Ընդ որում նաև հետաքրքրական է նաև, որ հայցերի մեծ մասը ավարտում են հաշտությամբ, այսինքն կամաց-կամաց այդ պրակտիկան ի հայտ է գալիս, և կողմերը, հայցորը և պատասխանողը հաշտություն են կնքում, գալիս են ընդհանուր մի եզրակացության, ընդ որում այստեղ նաև ուրիշ խնդիր է առաջանում, որովհետև դատավարությունը տևում է բավականին երկար, և դա ձեռնտու չէ ոչ հայցվորին, ոչ պատասխանողին, որտեվ նույն այդ հայցը, հայցի լուծումը կարող է տևել տարի կամ տարուց ավել։ Թիվ են կազմում նաև վերադարձված գործերը, սա արդեն փաստաբանական երևի սխալն է այստեղ գործում, որ գործերը կազմվում են որոշակի թերություններով և վերադարձվում են։ Օրինակ, հրապարակի հետ կապված 1 այդպիսի գործ է եղել, որ վերադարձվել է, եղել են վերադարձված գործեր 168 ժամի հետ կապված 2 գործ, և 1 գործ ժամանակ օրաթերթի հետ կապված, այսինքն այս պարագայում եղել են տեխնիկական կամ ձևակերպման ինչ-որ խնդիրներ, որը իրավական հարցի բարձրացման սխալ մեկնաբանության էր առաջացրել, և դատարանը առհասարակ վերադարձրել է այդ հայցերը և չի անդրադարձել դրանց բովանդակությանը։ Երբ որ այդ օրենքը ապաքերականացվեց, որոշ շրջանում պետք է, այդպես էլ պետք է լիներ, սկզբից ինչ-որ ալիք սկսվեց, հա, որովհետև դե մարդուն նստացնելը մի բան է, մարդուս փող ուզելը ավելի մեղմ բան է համարվում, և երևի իսկապես ավելի մեղմ է։ Եվ մարդիկ, իշխանավորները, օլիգարխները հիմնականում, բայց ոչ միայն նրանք, նրանք ոգևորվեցին, ահա, մենք հիմա այս թերթը կսննկացնենք մեր հայցերով։ Եվ այդպիսի մի քանի հայցեր եղան, և սկզբնական շրջանում եղան նաև որոշումներ, օրինակ, 3 օլիգարխները հայկական ժամանակի դեմ, կամ բանը, Քոչարյանի ընտանիքը ժամանակ թերթի դեմ, եղան որոշումներ թերթերի դեմ, դրանից հետո, այսինքն պատճառը այն է, որ այն չէ, որ նրանք էթիկայի կանոնագիր չունեն, այլ պատճառը այն է, որ օրենքը դուրս եկավ քրեական օրենսգրքից, դարձավ քաղաքացիական օրենսգրքի մաս, և մարդիկ ոգևորվեցին, և դրանից հետո ես որքան հասկանում եմ, Միացյալ Նահանգները, եվրոպական կառույցները սկսեցին հանդիպել իշխանավորների հետ ամենաբարձր մակարդակով նաև, և ասել, որ դա լավ չի, որ այդքան գործերը պատիվ չեն բերում և Հայաստանի վարկին խփում են և այլն, դրանից հետո այդ ալիքը բավականին իջավ։ Եթե դու դրսևորում ես պատշաճ պրոֆեսիոնալիզմ, եթե քո նպատակը իսկապես ցավ պատճառելը չէ, այլ պարզապես ինֆորմացիա հաղորդելն է, ապա դու կգտնես այն ձևերը, որով ամենասուր բանը, որը դու ասում ես, ասվում է այնպես, որ համենայնպես դատական հետևանքներ չունենա։ Դե պարզ է, դատական պրակտիկան էլ ունի տարբեր դրսևորումներ, և եթե դատարանը որոշի անպայման կատարել ինչ-որ մի պատվեր և պատժել լրագրողին, նա պատժի, բայց դու ապահովագրված կլինես լավագույնս այդ դատական բաներից։ Ես կարծում եմ, որ իսկապես մենք պետք է գտնենք, այսինքն երբ որ ես եմ գրում, հա, իմ անձնական փորձից, ես գտնում եմ սկզբից ամենա ուժեղ, ամենա խարազանող, ենթադրենք, ածականը կամ որակումը, հա, հետո երկրորդ անգամ իմ տեքստը կարդալով ես այդ որակումը փոխարինում եմ ավելի թեթև որակումով, երրորդ անգամ կարդալով ավելի թեթև, բովանդակությունը մնում է նույնը, բայց ձևը լինում է տարբեր, և այդ ձևը օգնում է մեզ պաշտպանվել։ Եվ այդ ամենով հանդերձ, բնականաբար ես խորհուրդ չեմ տա որևէ մի քայլ հետ նահանջել
լրագրողական ազատություններից եւ որևէ մի քայլ մտածել այս բառը գրեմ ինչ կլինի եւ այլն, այսինքն որևէ պատասխանատվություն ձեր պատասխանատվությունը պետք է լինի ձեր ընթերցողի առաջ, ձեր հերոստատիտողի առաջ, նախ եւ առաջ եւ ոչ թե դատական ատյանի